Սիրելի հայրենակիցներ, ավարտին է մոտենում 2014 թվականը, եւ շուտով մենք կշրջենք մեր տարեգրության եւս մեկ էջ։ Տարեմուտի այս վերջին ժամերին ցանկանում եմ շնորհավորանքի ու բարեմաղթանքի խոսք ուղղել Հայաստանի Հանրապետության ոչ ժողովրդին, արցախցիներին, աշխարհասփուր հայությանը։ Թող գալիք 2015 թվականը մեր պետության համար լինի խաղաղության եւ ստեղծագործ աշխատանքի տարի։ Անցնող տարին մեր երկրի առաջընթացի ճանապարհին եւս մեկ դժվարին ժամանակահատված էր, որը կարողացանք հաղթահարել առանց մեծ ցնցումների։ Այնի դժվարություններով հանդերձ եւս մի քայլ եղավ մեր պետականության ամրապնդման, երկրի հզորացման եւ մեր կյանքի բոլոր բնագավառների բարեփոխման ճանապարհին։ 2014 թվականի մայիսին ձևավորված նոր կառավարությունը իր գործունեության առանցքում է պահում քաղաքացուն եւ նրա կարիքները։ Մենք գիտակցում ենք, որ դեռևս կան բազմաթիվ չլուծված խնդիրներ։ Մենք ունենք դրանց լուծման համար հստակ ծրագիր եւ քաղաքական կամք։ Հայաստանի կառավարությունը շարունակելու է հետևական քայլեր ձեռնարկել տնտեսության հետագա զարգացման, գործարար միջավայրի բարելավման եւ արտաքին գործընթացներով պայմանավորված ռիսկերի նվազեցման ուղղությամբ։ Համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ եւ մեր անձնվեր աշխատանքով ու համատեղ ջանքերով 2015 թվականին մենք կարձանագրենք նոր հաջողություններ։ Այն, ինչ մենք անում ենք այսօր, առաջին հերթին անում ենք գալիք սերունդների համար, որպեսզի նրանք ապրեն խաղաղ, անվտանգ ու բարեկեցիկ երկրում, որտեղ պահպանում են ազգային ավանդույթները եւ ձգտում նոր նպատակների։ Մեզանից յուրաքանչյուրի անձնական նպատակները անբաժան են Հայաստանից, մեր երկրի նկատմամբ, ջերմ ու անկեղծ զգացումներից։ Ես հավատում եմ մեր հավաքական ուժին եւ համոզված եմ, որ Հայաստանի, Արցախի ու Սփյուռքի եռամիասնությամբ մեր մտավոր ու նյութական ներուժի համադրմամբ իրականություն են դառնալու համազգային մեր գաղափարներն ու հայրենանվեր նպատակները։ Սիրելի հայրենակիցներ, տարեմուտի այս նվիրական պահին կուզենայի շեշտել մեր հասարակության ամբողջ ժողովրդի միասնության անհրաժեշտությունը։ Դա հատկապես կարևոր է ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին, երբ մենք եւս մեկ անգամ աշխարհին կվերահաստատենք մեր անմեղ զոհերի հիշատակը ոգեկոչելու, նրանց երազած հայրենիքը կերտելու մեր անկոտրում կամքը։ Մեկ անգամ եւս շնորհավորելով Ամանորի եւ Սուրբ Ծննդյան լուսավոր տոների արթիվ, մաղթում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, առողջություն, անձնական երջանկություն եւ բարօրություն։ Թող խաղաղությունը անխախտ լինի հայոց աշխարհում, թող 2015 թվականը միայն ձեռբերումների եւ բարի գործերի իրականացման տարի լինի։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։